Շահյանը, այսպես գրեթե 2-3-4 տարի է բոլորը ասում են փրկենք երկիրը, փրկենք, փրկենք, բայց այդ փրկողը չկա, դուք ի՞նչ ճանապարհ եք գտնում, դուք ո՞նց եք գնալու, ի՞նչ իշխանապողության ի՞նչ ճանապարհ եք տեսնում, երկիրը ճանապարհ եք տեսնում, հեղափոխություն, թե ընտրություններ, ի՞նչ ճանապարհ եք առաջարկելու։ Իշխանությունների հերացում, մեկ օրակարգում ենք, ուրիշ օրակարգ չունենք։ Ի՞նչ ճանապարհ եք հերացնելու։ Խնդրեմ, կարող եք ուսումնասիրել, տեսնել հերացում ինչ է նշանակում։ Հերացում նշանակում է պահանջել, որ հեռանա։ Կարող է լինել կամավոր, կարող է լինել ոչ կամավոր, բայց որ պետք է հեռանան, դա չի կնա։ Արշակ Կարապետյանը այդ ներողությունը, այդ ֆիգուրն է Արշակ Կարապետյանը, որը կարող է Նիկոլ Փաշինյանին հեռացնել, ում հետ աշխատել է։ Կատարներից մեկը այս վարշախմբի հեռացման հենց լինելու է Արշակ Կարապետյանի առաջնորդությամբ։ Բայց Արշակ Կարապետյանը Փաշինյանի հետ աշխատել է պարբերաբար, այդ մասին խոսում են շփվել, օգնում էի, որ 95-6 թվականներին կարողանար թերթ պահել, բայց քան իմ համար իմ պետությունն է գլխավորը, ոչ թե ովում հետ է աշխատել։ Շատ կարճ։ Ձեզ նաև տիրախավորում են որպես ռուսամետների, հա, ուշ ռուսամետների կուսակցություն, ասում են, որ ձեր մատնանշած ճանապարհը դա ռուսական լուծ։ Մենք իրենք ծանոթ են մեր կենսագրությանը, մեր անցած ճանապարհին։ Մենք Հայաստանի զավակներն ենք, մենք աստծո զինվորներն ենք եւ բոլորս միասին հայերով դուրս ենք շպրտելու այս վայրագներին, այս քոչվոր գլոբալիստներին, այս տականքներին, որ մեր երկիրը հասցրել են այս վիճակի։ Շնորհակալ։ Ժողովուրդ միջը համեղ է կոստից։ Արմեն։ Վարկյան դրսում են, խնդրում եմ հրավիրել ներս հայկական հիմնադիր համագումարի մեկնարկի իր աշխատանքները։ Դուք մասնակցում եք համագումարի աշխատանքներին։ Հարգելի հյուրեր, բարի երեկո համագումարի պատվիրակներ, այսօր մեկնարկում ենք համահայկական ճակատ կուսակցության համագումարը։ Համահայկական ճակատ կուսակցությունը առաջնորդն է գեներալ Արշակ Կարապետյանը։ Մենք նոր խմբի անդամներն ենք համագումարի կազմակերպչական աշխատարանի, Հովհաննես Շահինյան ձեր խոնարհասարան, Արթուր Ավետիսյան և փաստաբանական խմբի ղեկավար Արմեն Դավիթյանը։
ձեր ցույցությամբ համագումարի աշխատանքները հայտարարում ենք բացված եւ ելույթի համար խոսքը փոխանցում համահեկական ճակատ շարժման առաջնորդ գեներալ Արշակ Կարապետյանին։ Պարոն գեներալ, այո, այո, լավ է լսվում։ Հայկական ճարտարապետական կուսակցության առաջին համալումարի մասնակցող մեր երեխաներին և քույրերին, մեր սիրելի հայրին և ինչպես ինձ ասացին այդ տուն մեր հարգարժան և սիրելի երեխաներին և մյուս ազգերին ասում են մեր հայոց աշխարհը ողջունում են։ Զգում և հասկանում եք բարձահայտ սպառնալիքը ոչ միայն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ու պետականության, այլև աշխարհի ողջ հայության համբեր։ Գործող իշխանությունները իր ապաշնոր գործողություններով երկիրը հասցրել են անդրադառնալի կետի։ Եթե մենք գործում միջոցներ և գործում միջոցներ չձեռնարկենք, ապա մեր վիճակը ավելի կվատանա, մենք ստիպված կլինենք լքել մեր պապական հողերը, կորչել որպես ազգ ամբողջ աշխարհում ներկայանալ որպես նվաստած ազգ։ Այսօր մեր Հայաստանը դժվար ժամանակներ է, որ երկրի բնակչությունը արդարության և արտաքին սպառնալիքների դիմակայելու իշխանությունների կարողությունների նկատմամբ և սեփական կարողությունների նկատմամբ։ Սաղով պետք է նշեմ վերջի տարիների իրադարձությունների հետևանքով մեր առջև առաջացած հարցերի մասով։ Մենք վերջին տարիներին ունեցել ենք ցավալի կորուստներ, մենք կորցրել ենք մեր երիտասարդներին, մեր ընկերներին, մեր մեծերին, որոնք զենքով պաշտպանել են իրենց հայրենիքը։ Ես առաջարկում եմ մեկ րոպե լռությամբ մենք իրենցից պետք է օրինակ վերցնենք, թե ինչ է նշանակում երկիրը պաշտպանել, քանի որ ազգեր, որոնք ընկնում են ճակատամարտում, նորից վերածնվում են, վերականգնվում են, իսկ այն ազգերը, որոնք հանձնվում են, կորչում են։ Ցավոք սրտի մեր երկրի ղեկավարը որոշել է չհանձնել իր աթոռը, փոխարենը հանձնել մեզ, մեր տարածքները, մեր հողն ու ջուրը։ Եկել է ժամանակը, երբ յուրաքանչյուր հայ և Հայաստանի քաղաքացի պետք է կատարի հստակ և գիտակցված անձնական ընտրություն, անտեսել պատմական հայրենիքի շահերը, պատրաստվել նվաստացման և հերթական վերաբնակեցմանը, թե ջանք չխնայել մեր ազգային մշակույթի, մեր քրիստոնեական
գավաթքի եւ մեր երկրի պահպանման համար, որի գործունեությունը այժմ վտանգի տակ է։ Պետք է կասեցնել Հայաստանի դեգրադացիայի գործընթացը եւ դիլիտանտիզմի հանրապետության ղեկավարության մեջ օբյեկտիվ սահմանադրական գնահատական տալ երկրի իշխանությունների գործողությունների։ Նրանց պետք է կանխել եւ կանգնեցնել։ Պատմության մեջ առաջին քրիստոնյա երկիրը այսօր կանգնած է այդ քրիստոնեությունը կորցնելու պատճը։ Մեր երկրի ղեկավարությունը նույնիսկ չի հավատք մեր երկրի այն ծառայությունների, որոնք ծառայում են այդ հավատքը, մեր եկեղեցիների, մեր պատմությանը, որ քրիստոնյա ժողովուրդը, հայ ժողովուրդը միշտ զենքը ձեռին պաշտպանել է։ Հայկական դիվանագիտության ձախողումը հանգեցրեց միջազգային ասպարեզում մեր երկրի հեղինակազրկման։ Ես ուզում եմ ասել, որ շփվելով Ռուսաստանում տարբեր ազգերի և տարբեր երկրների ներկայացուցիչների հետ ծանր եմ տանում, որ իրենք այսպես հարցական աչքերով են նայում մեզ հայրիս, ովքեր 41 թվականին տվեցինք մարշալներ, մենք, ովքեր անցած դարվա սկզբին եղերնուց հետո ուշք թանք և վրնդեցինք թուրքերին մեր տարածքներից, մենք այսօր ասում ենք, այս 4 գյուղը մերն է, թե այս 4 գյուղը մեր է։ Մենք չենք քննարկում գյուղերի պատկանելության մասին, մենք քննարկում ենք այն դիվանագետների մասին և այն քայլերի մասին, որ մենք ուզում ենք խաբել։ Մենք ասում ենք, եթե մենք մի բան տալիս ենք, ուրեմն մենք պետք է մի բան ստանանք, ուրիշ բան չենք ասում։ Չենք ասում ես գյուղը թուրքինն է, ես գյուղը ադրբեջանը, հայինն է եւ այլ եւ այլ։ Այս շարակելով որ այս վերջորդները թղթի վրա կտրած Հայաստանի զվախումը որ չմնա։ Այդպես եղավ Արցախի հետ, այդպես եղավ Լաչինի հետ, ժողովրդին հանեցին, կորցրեցին Լաչինը։ Ուղղափան ճանապարհ։ Եվ ինչքան մենք պետք է դառնանք, նորից վերադառնանք 100 տարի առաջ։ Հանձնելով ղարսը մտածում էին, որ թուրքերը կբավարարվեն, էլ առաջ չեն գա։ Ինչ եղավ, չեմ ուզում վերադառնալ ձեր ժամանակը ծախսելու համար։ Պատմությունը երևի թե այդտեղ նստածները ինձանից լավ է։ Մեր գերիները ադրբեջանում, գեներալներ, նախագահներ, այդ բռնապետությունում, իմիջիալոց ասեմ, այնտեղ ոչ միայն հայերն են կալանավորված, այնտեղ թալիշների լիդերներն են կալանավորված, լեզգիների, ավարների, և այդ երկրի հետ մենք փորձում ենք նստել հավասարը հավասարի հետ բանակցելու։ Բանակցության մեջից հանել ենք մեր դաշնակիցին։ Ես մասնակցել եմ մի քանի բանակցությունների։ Եղել եմ ես, Ադրբեջանի ղեկավարը և Ռուսաստանի։ Ես կասեմ, ադրբեջանցին մեր շատ կորեկտ, ռուսական կողմը պահանջում է հավասարություն։ Հիմա ինձ դուք սպասել, ով որ զբաղված է այդ դելիմիտացիայով, դեմարկացիայով, ինչ եղավ Վրաստանում այդ կարգի հետ, բոլորը կալանավորված։
ինչ եք այնտեղ բանացում, ինչ եք տալիս, ինչ եք վերցում։ Չկա խաղաղության պայմանագիր, չի կարա լինի սահմանազետման միջոցառումներ, դա աքսիոմա է։ Հակառակ դեպքում խոսակցությունը լինելու է միակողմանի և պահանջի տեսքով։ Ինչ է նշանակում երկրի ղեկավարը գնում է գյուղացուն ասում է հող կտաս, թե չես տա։ Էդ ինչ մոտեցում է, որ վաղն էլ ասի, որ տեսավ դուք չտվի դրաման կռիվ սկսեց, ես մեղավոր չեմ, մնել կցի գյուղացիների վրա։ Չեմ կարծում, որ մենք դա պետք է հանդուրենք։ Ինչ վերաբերում է մեր գերիներին, հավատացեք մեր անպայման մեր գերիներին բոլորի։ Շարունակելով երկրի արտաքին անվտանգության հարցերի մասին խոսելով, պետք է ասեմ, մեզ հայրիս ասում են, մեկ բերի տարածը շրջա, այլ բերից ոտա լինի։ Դա ասում է Թուրքիան, դա ասում է Ադրբեջանը, դա նույնիսկ ասում է Վրաստանը, և դա ասում է Ռուսաստանը։ Մենք գնում ենք բոլորին հակառակ։ Այդ ամենը կարող է բերել շատ ծանր հետևանքների։ Հայաստանի տարածքում մի քանի պետություններ, ռազմական գործողություններ կարող է սկսվել, մի քանի չենք խապում ինք, գնացել ենք խմսում, ամեր ամի կան ուրա։ Գյուջի ամեն ծնված երեխա մեր վրա քրեական գործ
Դա հարց է։ Ես այդ մարդկանց չեմ մեղադրում, մեղադրում եմ մեզ բոլորիս։ Մենք ենք ստեղծել այդ դեպքը։ Մենք ենք թույլ տալի, որ իրենք այնտեղ լինեն։ Պարոն, մեր ղեկավարը չի հասկանում, այդ ծախսորից կպնելով ինքը դրդելու է լուրջ բախումների Հայաստանում, հնարավոր զուգված բախումների, որի պատասխանատվությունը ընկնելու է իրեն վրա։ Ես դեմ եմ, որ որևէ մի հայ արյուն թափի, թեկուզ այդ հայը կարա լինի Նիկոլ Փաշինյան։ Այսօր մենք միասին հավաքվելով այստեղ պետք է դնենք սկիզբ կանխել մեր հայ, հայկական, հայ ժողովրդի, հայ պետության շահերի ոտնահարումը։ Մենք պետք է հիշենք, որ մենք քրիստոնյա ազգ ենք, իսկ մեր մեջ ապրող ազգ ենք, պարոնայք ղեկավարներ, և վերջ։ Անհրաժեշտ է վերակառուցել Հայաստանում ամբողջ անվտանգային համակարգը։ Դերևս 18 թվականի, իսկ 19-ին դառնալով խորհրդական, ես զեկուցեցի, որ 1-2 տարում հնարավոր է սկսվի պատերազմ, և մենք այդ պատերազմը հնարավոր է պարտվենք, դա զեկուցվել է, որի համար առաջարկություն էր արվել ձեռնարկել համապատասխան միջոցներ։ Միջոցներից մեկը եղել էր Ադրբեջանին թույլ տալ մտածել նույնիսկ պատերազմի մասին, քանի որ ինքը պետք է ունենար ներքին խնդիրներ, որի համար ստեղծվել էր հենց իր որոշման հանձնաժողով, մշակվել էր լուրջ փաստաթուղթ, և իրենք փաստաթուղթը քննարկելով որոշեցին, որ Ադրբեջանը իրենց պետք է լինի կայուն, ուժեղ, ասում են ձեզ, իսկ Ալիևն էլ պետք է լինի այդ երկրի ղեկավար։ Ես ասեմ ձեզ, որ ամբողջ պատասխանատվությունը միևնույն է, երկրի ղեկավարը կրում է, եթե նա դա չի հասկանում, ուրեմն չպետք է լինի այդ երկրի ղեկավարը։ Մենք այսօր ստեղծելով քաղաքական ուժ, այդ ամենը պատրաստվում ենք վերցնել մեր երկրի ապագայի մասին է խոսքը։ Մեր երկրի ապագան պատրաստվում ենք վերցնել ամենայն պատասխանատվության մեր վրա։ Մենք պետք է վերականգնենք մեր անվտանգային համակարգը, մենք պետք է վերականգնենք մեր Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունները այնպես, ոնց որ եղել է դարերով, որը մենք չենք մտածել են մեր պապերը, մեր հայրերը, և պետք է այդպես էլ փոխանցենք մեր սերունդներին։ Մենք պետք է սկսենք բանակցությունները միայն ու միայն երրորդ երկրի գարանտիայի ներքո, դա կարա լինի միայն Ռուսաստան։ Մենք այսօր մտածում ենք, որ Հայաստանում տիրում է հակառուսական մթնոլորտ։ Ասեմ, եթե իրար հետ մի բան չեն հասկանում, իրարից նեղանում են, բայց միևնույն է, հոգու ներսում իրանք մնում են եղբայրներ։ Կարծում եմ, որ հայ ժողովուրդը և Ռուսաստանի ժողովուրդները
եւ ռուս ժողովուրդը հատկապես կա եւ մնալու է մեզ բարեկամ երկայր ժողովուրդ։ Մենք վերականգնելու ենք մեր անվտանգության համակարգը։ Լիովին վերականգնելու ենք բանակը։ Ուժեղացնելու ենք մեր արտաքին հետախուզությունը։ Իմիջիալոց դեռ 18 թվականին եմ առաջարկել ստեղծել արտաքին հետախուզություն։ Անցավ 6 տարի, թե 4 տարի կներեք, նորին ենք ձևի համար վերադարձել են այդ հարցին։ Այն ժամանակ հիմնավորվել է, որ միայն հետախուզությունը կարա այնպես անի, որ մեր ժողովուրդը չբախվի պատերազմների։ Իսկ ամուր բանակը պատերազմի դեպքում պետք է անպայման այնքան ուժեղ լինի, հիմնականում իր կարգապահությամբ, իր կամքով եւ իհարկե զենքով, որ հաղթահարի ապագայում մեր առջև կանգնած այդ պատերազմներ դրդողների ցանկությունները։ Բարելերս, մեծ խնդիրներ ունենք այդվում էկոնոմիկայի։ Թղթի վրա գրած հաջողությունները դավոք սրտի կանգնեցնելու են մեր երկիրը մեծ սոցիալական խնդիրների առջև։ Այսօր Հայաստանը լուրջ բացարձակ արտադրություն չունի։ Մենք չունենք արտադրության այսպես կոչված լոկոմոտիվ, որը մեր ժողովուրդը կտանի բարեկեցության։ Մենք պետք է դա ստեղծենք։ Մենք չունենք սոցիալական պաշտպանվածություն։ Մեր թոշակառուները այնքան գումար են ստանում, որ նույնիսկ այդ իրենց զամբյուղի երրորդ մասը չի ապահովում։ Մենք ունենք խնդիրներ մշակույթի ոլորտում, կրթության ոլորտում։ Կրթությունը ուզում են սարքել կոոպերատիվ միություն։ Ոնց կարա պետությունը չզբաղվի ժողովրդի կրթությամբ։ Ոնց կարելի է ուսանողին Երևանից հանել, ծախել ուսանողական այդ ճեմարանը, այդ պատերը, որոնք դաստիարակել են մեր գիտնականներ աշխարհի մասշտաբով, եւ քաղաքից դուրս սարքել կոտեջներ եւ փորձել այնտեղ կրթություն անել։ Ոնց կարելի է նման քայլեր անել։ Մենք թույլ չենք տալու, թույլ չենք տալու, որ մեր ուսանողները լքեն Երևան քաղաքը։ Ես շատ ուրախ եմ, որ դալիճում տեսնում եմ ծանոթ բավականին մեծականակ անձնավորություններ, որոնց հետ ծառայել եմ, որոնց հետ սեղանի ենք նստել, որոնց հետ խրամատում ենք եղել, որոնց հետ խնդիրներ ենք կատարել եւ մտածել ենք մեր Հայաստանի ապագայի մասին։ Մենք անպայման գալու ենք, ծնկից վեր ենք կանգնելու։ Մենք անպայման անելու ենք, ինչ պլանավորել ենք։ Մենք միասին, շատերը ասում են, ոնց կարելի է դրսից Կարապետյան արշակը ինչ-որ ըստե բան փոխի, չէ, Կարապետյան արշակը այդտեղ ոչինչ չի փոխի։ Փոխել եք դուք, ովքեր նստած եք այդ դահլիճում եւ ձեր գլխավորությամբ։ Ես բոլորիս ուզում եմ ասել, մենք ստեղծելու ենք ամուր պետություն, մենք ունենալու ենք երկրի նախագահ, որը ընտրելու է
ժողովուրդ։ Բրավո։ Մենք վերականգնելու ենք մեր դպրոցները։ Մենք վերականգնելու ենք հայոց պատմությունը։ Մենք չենք թողնում համեն Գարեգին Նժդեհի նկարը, Անդրանիկի նկարը։ Մենք դրանցով ենք մեծացել։ Մենք այդ մարդիկ ենք, ովքեր պաշտպանելու է իր երկիրը։ Ես բոլորի ցանկանում եմ հաջողություն։ Մեզ բոլորիս Աստված պահապան, հայ ժողովրդին երջանկություն եմ հայցում։ Մեծագող գեներալ, շնորհակալ եմ ձեր ողջունի խոսքի համար, շատ ոգևորիչ էր և շատ իրատեսական։ Եվ այո, այստեղ հավաքված են մարդիկ, քիչ առաջ ինձ լրագրողները հարցնում են, հայտի դեմքեր քիչ է, ասում եմ հայերն են շատ։ Ուզում եմ հանձնարարական իջեցնել Աննա Ղուկասյանին և Շաբաշ Մարտիրոսյանին, որպեսզի գրանցեն դալիչում մեր պատվիրակների թիվը ներկայացնեն նախաձեռնող հանձնաժողովին և անցնենք մեր պատվավոր հյուրերի ողջունի խոսքին։ Ելույթի համար համբյուր եմ հրավիրում Հայոց Հայրենիք ուսանցության նախագահ Տիկի Անահիտ Եղորյանին։ Ողջունում եմ բոլորին, շնորհավորում եմ Հայկական Ճակատ ուսանցության հիմնադրման կապակցությամբ, հուսով եմ, որ ուսանցությունը և ուսանցության ընթացքում կցուցաբերի պետականամետ, հայամետ, ազգային գաղափարախոսության թիման վերագործունեություն և երկիրը դուրս կբերի այս իրավիճակից։ Սիրելի հայրենակիցներ, վերջին տարիներին իշխանությունների բարձրողական ու զարգացողական քաղաքականության արդյունքում Արցախը հայաթափվեց։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կրճի մեկ հարվածով դադարեց գոյություն ունենալ։ Ընդդիմությունը թե խորհրդարանում, թե հանրային հարթակներում չկարողացավ հակադարձել Փաշինյանական ռեժիմին։ Հայաստանի ողջ պետական կառավարման համակարգը զբաղված է ոչ թե պետական կառավարման համակարգը պետական շահերի վրա հիմնված քաղաքականության իրականացմամբ, այլ Նիկոլ Փաշինյանի ազգադար հրահանգների կատարմամբ, նրա օտարին շահերը սպասարկող ցանկությունների բավարարմամբ։ Մինչև երբ պետք է հայը հանդուրժի, մինչև երբ պետք է հանդուրժենք ազգակործան պատուհանի քաղաքականությունը, պահը օրասական է, հապաղելու իրավունք և ժամանակ չունենք։ Հայ ազգի իր մեկ խնդիրն է հնարավորինս արագ համախմբել, կոնկրետ գործողություններով կասեցնել այս գաղափարը և անդունդի եզրից դուրս բերել երկիրը, ճշմարիտ առաջնորդությամբ հայ ժողովրդի ազատել սև ու սպիտակ պատուհաններից և վերականգնել ազգային ոգին, ազգային արժեհամակարգը։ Մեր բոլոր ողջամիտ հայրենակիցներին, թե Հայաստանի Հանրապետությունում, թե Սփյուռքում, խնդրում եմ չընկճվել, չհուսահատվել և պատրաստվել հայոց նոր պետականության ստեղծման կրթական աշխատանքին, պետականություն, որը հիմնված կլինի ոչ թե սրտի ու կեղծիքի, այլ ազնվության և արդարության հիման վրա։ Աստված պահապան մեր ազգին, Աստված պահապան հայոց ժողովրդին։ Հավաքել եք Տիկին Եղորյան ջան, ինչպես միշտ ձեր արժանապատվությունը, ձեր մոր կերպարը և քաղաքականության մեջ լինել այն սկզբունքները, որ դու պահել եք այսքան տարիների ընթացքում, ուղղակի
օրինակելի է յուրաքանչյուր հայ կնոջ համար։ Երկրի համար խոսքը տրվում է համերաշխություն կուսակցության նախագահ Սարգիս Ավետիսյան։ Չենք զբաղվում այս պահին
քաղաքական դաշտում մեր տեղը զբաղեցնելու համար։ Մեզ համար շատ կարևոր է նաև մեր ազգաբնակչության առողջությունը և մեր ծերունների հրթությունը։ Ես այսօր հրավիրել եմ մի հետաքրքիր մասնագետի, ողնաշարաբան, ալտերնատիվ բժշկության ֆիզիոթերապիա ինստիտուտի բաժնիվարիչ Սամուել Հայրապետյան։ Անցյալ պարոն Հայրապետյան։ Չեն թողում, որ
մեքենաները, որոնք որ եկել են, այսինքն այդ գերնատար մեքենաները, որոնք պետք է մտնեին դաշտ ու բարձրեն, չեն թողնում որ դարպասները չեն գացում, ուզում են փող գումար, որոշակի գումար կամ վարելիք ես խնդրում ես ու այդ թողեք թույլ տվեք ես մենակ դուրս գամ, այդ հարցերը կլուծվի, բայց մի քանի ժամ հետո արդեն դրեցին դրապը դուրս եկել ես եկա ներս թողնած գերողնած յոթով չկնա ու ինչ եմ ուզում ասել բարձեցին գնացի նույն ձևով ես հետ գնացի մեկ ուրիշ գրնատար ինքնաճյուղով սա ասեցի ես միջանկյալ փաստը ինչ եմ արել ու տեսեք մենք աշխատել ենք երկ կողմանդի այսինքն աշխատել ենք ես մեր հայազգին օգնելու ծայրահեղ այդ վիճակից դուրս գալու համար եւ երկու ժամանակ մեզ օգնել են հնարավորության սահմաններում դերերը գրավուր բարեկամները ուրեմն մենք պեսպես չենք շեշտում որ մենք ունենք շատ հզոր ուղղակի ես կուզենայի մեջ վերման զարքով ասել մի արտահայտություն որը ասել են դա մեր ապու պապերը մերծորները որ մենք գիտենք ռուսը ով իր ամբողջ գեյությամբ բայց բացի թողեք իրենց փոքր այո պետք է լինել դիպլոմատ դիվանագետ հաշվի առնելով որոշակի նյուանսներ նարկություններ որպեսզի մենք կարողանանք այսօր ոտքի կանգնել եւ պատկերացրեք ես դժվարություն չեմ տեսնում բացարձակապես ընդհանրապես ոչ մի կուսակցության անգամ չեմ եղել ժամանակին եւ հիմա ես հարգելով պարոն Շահինյանի ասի առաջարկը պարզապես խոստացա ասի մեծ հավանականությամբ ու երևի գիտեմ ընդհանրապես ոչ մի կուսակցությունների չեմ շփվել իմ եղբայրները բան ոդը երկրապա տոյսին համալսարանական որոնց հետ ես չեմ խոսում ասեմ իրականությունը եւ չեմ խոսացել ուրեմն ինչի համար մի բան որը որ իրական չէ մի բան որը որ բնական չէ դա շուտ արտահայտվում է դա շուտ մեր մեծերի ասելով չէ երեստը դուրս գալիս ես չգիտեի ճիշտ ասած դրանքում է մոսկվայում օգնում է բոլորի նա հիմնականում առաջնային հարազատներին բոլորի հանցանիկների դա որիկա այստեղ տղայի սարիքով շոփվեցի բնականաբար սկսեցի եւ հարազատների բաներ շոփվեցի ես բացվեց բոլոր ամեն ինչը եւ նկատեցի որ իրոք սոսկալի մարդկանց են վերածվել, փոխվել են ու ամեն ինչ գրեցինք մի կողմ։ Հիմա մենք այսօր ունենք շատ-շատ ամերիկներ եւ չեմ կասկածում, որ այդ ամերիկները մենք կանենք։ Ուրեմն տեսեք, ասեմ, ունենք 4 հիմնական հարց, 4 հիմնական հարց։ Երևան քաղաքի էկոլոգիա եւ օդի ավտոպատության համար մեկ։ Ես այս թեմաներով ելույթ եմ ունեցել քաղաքապետարանի տրանսպորտի վարչությունում։ Երբ ուշ կես տարի առաջ այս ժամանակը ղեկավարում է Նավասարդյան Հենրիկը, իհարկե, կարող եմ ստազների մեջ մարդիկ գիտեն, ճանաչում են եւ այլն, այլ ուներ տեխնիկումի մակարդակ։ Ուրեմն ես ինչի համար գնացի այնտեղ, ավարտել եմ երկու բուն եւ ավարտել եմ դիսմակետնոս դպրոցի։ Երբ ես գնացի, պատկերացրեք հենց այդ միտումով, որ Երևան քաղաքի էկոլոգիա եւ օքեի ավտոտնտեսությունը դրկապած է անոմալիայով, բանի տրանսպորտի անոմալիայով։ Այսինքն մենք տրանսպորտը գտնում ենք կոլապսիկ վիճակում։ Ամբողջ Երևան քաղաքը մենք բոլորը սականատես ենք։ Այն ժամանակ ես ասեցի, որպես մասնագետ, ասեցի, ուրեմն դտեսնեք, երկու տարի հետո ամբողջ Երևան քաղաքը կանգնում է դրա։ Հիմա կանգնածա։ Մոսկվայում որ ասենք լինում է աշխատաժամից հետո դուք երևի հանդիպել եք, չէ՞, գրում է good state, this is power, իսկ ստեղ ի՞նչ this is power, դու տանիս դուրս ես գալիս, ամբողջը նևրոտրոպիկաներ, ամբողջը ստրեսներ, դեպրեսիաներ, ես նոր էի լիֆտով ուզում եմ, վերելակով ուզում իջնեմ, որ պատկերացրեք, մտածեցի ասի կարող ամանալ ներսը, թե չէ, երբ անտարած, եւ կոնկրետացնում վերջացնեմ հաջորդ է տեսաթոշակառուների ծայրահեղ պայմանները սոսկալի ծայրահեղ պայմանները դուք պատկերացնում եք որ մոսկվայում ես երկխաղացի եմ մոսկվա ուստեղ հայմատություն եմ գրել անհայմատելի հայմատություն ուրեմն պատկերացրեք դու ազատված ես ամբողջ հասարակական գործով տրանսպորտից
Փոխտում ես մի շարք արտոնություններից։ Իդեալական դու քեզ մարդ ես զգում, ասեմ արդեն իրականությունը։ Ես չեմ հայմատում եվրոպական որոշ երկրների, Ֆրանսիա, Իտալիա, Իսպանիա եւ այլ եւ այլ, բայց ասում եմ իրականությունը։ 37,000 դրամ սեպտեմբերին ես տելևիզոր չեմ նայում, լսել եմ, ասում են, որ ինչ-որ տրանսպորտի վարձատուր չեմ են բարձրանում են, 38,000 պատկերացրի։ Ուրեմն Եվրոպայում երբ այսպիսի հարցում են կատարում, որ տարիքն է, որ համարում են մարդկանց համար, ասում են, 70, այսինքն բանա, տարիք, որ գտնում է տեսաթոշակառուի մոտ, նրանք ստանում են 2000-ից 2500 եվրո, բնականաբար ունեն բոլոր հանգստի, ունեն հնարավորությունները։ Մենք չենք ուզում հայմատրենք, մենք ուզում ենք գոնե կար մինիմում պահպանել այն, որ մեր տեսաթոշակառուները գոնե օգնեն չնչին բաներից։ Ուրեմն երրորդ կետը դա դպրոցներում և բուհերում երկու անհրաժեշտ առարկաների պարտադիր անցկացնել՝ սիրո արվեստ և մարտական արվեստ։ Ուրեմն տեսեք, ես որպես և բժիշկ մասնագետ, ուրեմն այդ թեմայի ես մի քանի անգամ բարձրացրել եմ, որովհետև մենք ունենք, տեսեք, մարդիկ բացարձակապես առանձին հասարակական բոլոր ոլորտներում կարգազանց անձալ պատժելու համապատասխան միջոցներ սահմաններում ասել։ Մեր Երևան քաղաքը վերայացվել բանզիցիզմի, նույնիսկ խուլիգանական բանզիցիզմի, ամբողջ հայատներում բան, ինձ հետ կատարվածն եմ ես ասում, իհարկե փառք ասում, ես Սերբ Գոթի եմ, 5-րդ տան, Հայաստանի կարատեի ստեղծողներից մեկը ժամանակին 88 թվականին, եւ ինքս էլ ցանկանում եմ այդպիսի մարդկանց անել այն, ինչ որ պետք է, պատժել, եւ վերջինը ռուս-հայկական հարաբերությունների վերականգնում։ Շնորհակալություն, մենք այս կենտրոնները հիմնական ինչ որ կապված է ողնաշարի հետ, նաև մեր կենսաթոշակային արդեն տարիքում գտնվող քաղաքացիների ատամնաշարերի հետ, հասարակ մի բան ակնոցի հետ, որոնք իրենք արդեն չգիտեն ինչ որ պրովոկայով են ամրացրել եւ այլն եւ այլն, մենք շատ տարական բաներ են, կարծես թե շատ կարևոր չի, բայց ես ձեզ ասեմ, համոզված եմ, որ շատ կարևոր է, որ մարդը պետք է լինի ավողջ, եւ այդ ուղղությամբ շատ մեծ աշխատանքներ են տարվելու, այո, 50-60 տարեկանից հետո նայում ես, արդեն փայտով կամ ինչ-որ օգնությամբ են շարժում, երբ կարելի է 90-100 տարեկանում մեքենա վարել, սա նաև ազգի երկարակեցության, սա նաև ընտանիքի երջանկության հետ կապված խնդիրներ ու հարցեր։ Երևույթի համար խնդրեմ պարոն Աշոտ Պապյան, օրդային միության սպաների միության ակադեմիայի։ Հարգելի ընկերներ, թույլ տվեք սպորտական սպաների անունից ողջունեմ ենք բոլոր ներկաներին, ծառայմանը մեղնավոր աշխատանք և նպատակների իրականացում։ Ես չեմ ուզում անդրադառնալ տեսողական ղեկավարությանը, դուք ինձանից լավ գիտեք, նրանք արդեն սպառնում են, ես սպառնացել մի խնդիր կա, ինչպես անել դուք կամ այդ ճանաչումից։ Ես բազմակի անգամ երեկ չեմ ունեցել Մոսկվայում,
Քանի որ Հայաստանի Սովետական Սպաների Միությունը ընդգրկված է միջազգային սովետական սպաների կազմակերպության մեջ, որտեղ մասնակցում են 11 մարդիկ միության հանրապետության կազմակերպությունը։ Եվ ես ասում եմ, պետք է վերականգնել նոր միությունը։ Եվ ոչ թե որ լինի 11 հանրապետություն, այլ լինի 20-21, քանի որ ներկա իրավիճակում գրում է և պարասպան պատերազմներ, ոչ թե միայն Հայաստանում, այլ և Հրաստանում, հարավային Օսիայում, Միջերկրասիայում, Բրիտան Երեստովիայում, այնպես որ նոր միությանը մեջ մտնելով, մենք կարող ենք հանրապետական կարգավիճակում մտնել նաև այս վիճելի տարածքներ, երկրային մեկտեղությունը, երբեք չհամոզվեք, որ Ադրբեջանը կարող է այսօր կամ վաղը լեռնային հարավային անկախությունը ճանաչի կամ նա դա ինչ-որ ակտիվություն։ Մեկտեղությունը միայն դա է։ Եվ դա ժամանակին հապացուցել են մեր նախկինները, մեր նախկինները։ Եթե հիշենք մեր մեծերին, մեր մեծերին, որոնք մեծ գովանակությամբ են նշել Ռուսաստանի մեջ մտնել Հայաստանը, կազմակերպության մեջ մտնել։ Միութենական կազմակերպության մեջ, իշխան Հայաստանի կազմակերպության մեջ։ Նույն ասել Հավետիքի Սահակյան, նույն ասել Խաչատուր Արտուրյանը, նույն ասել Հովհանես Թումանյանը, Հովհանես Թումանյանը հետաքրքիր խոսք ասել, Հավետարանը պատրաստված է ընդրին Եղուի փոքրիկ ճանապարհ դեպի Պարսկաստան ինքնավարության մեջ։ Եվ այդ տարիներին, երբ որ Հայաստանը եղել է Ռուսաստանի կազմի մեջ, Հայաստանի ժողովրդը սկսել է անվտանգ ապրել, դա է հիմնական փաստը։ Բայց այսօր ի՞նչ է մեր ղեկավարությունը, դառնա դեպի Արևմուտք։ Եկեք պատմությունը դասեր, բոլորս էլ Հայաստանի բնակիչները Հայաստանը հիմնադրեց գիտեն, կարող եք Հայաստանը ճիշտ մի գերեզման, որտեղ թաղված լինի Եվրոպացի այլազգ, այդպես գերեզման կունենա։ Իսկ միայն հիմնականում այսօր Գյումրի խոշում Փարքի բնույթը, որտեղ թաղված է 378 բարձրաստիճան ռուսպա, որից 4-ը գեներալ է։ Որտեղ թաղված է 200-ական գերեզման։ Այսօր այդ ամեն ինչ դրել մի կում, փնտրել եվրոպային պետությունները, դա ուզում եմ նորից նսխալն է կատարել ինչ-որ ժամանակին արել է։ Այնպես որ մեր պետությունը միայն դրանը չէ, ընկերներ, եկեք պատմությունը դասեր կա, վերականգնենք այն բարեկամությունը, որ ժամանակին ստեղծել են մեր ապրելու հայրերը։ Այնպես որ շնորհակալություն նկարգին անգամ մեր բարի ճանապարհը ցանկանում, եկեք համախոհենք, մեկենք երկիրը Էստոնիա։ Կարգին ձեր խոսքին ավելացնեմ, ուղղակի ժամանակ գտեք, մի հատ 1920 թվականի Երևանում ֆոտոներ, ինֆորմացիա, տեղեկատվություն, ինչ իրավիճակ էր, ինչ էր Երևան իրենից ներկայացնում, և գումարեք 70 տարի 1998 թվական Հայաստան, որտեղ պաշտոնապես 5000 գործող արտադրություններ, գործարաններ, արտադրական միավորներ կային։ Մի քանի տարվա ընթացքում բոլորը վերացան, դադարեց 600,000 աշխատատեղ, և մենք 35 տարի այսպես անվանական լինելով անկախ, մենք գործարան չենք կառուցել, երբ ունեցել ենք 5000 քիմիական արդյունաբերական երկիր Հայաստան, Անդրկովկասում առաջինն էր։ Ինչևէ, մեզ երկու ելույթ է մնում, և մենք ասում ենք մեր ուսակցական կազմակերպչական աշխատանքների, իդեպ 475 ներկաներ են ունեցել, ունենք 20 հյուրեր, այսինքն 455 պատվիրակ։
հետո շարժվում են։
Պետք է այս օրը նաև քվեարկենք համահայկական ճակատ կուսակցությունը, որպես ղեկավար ունենալու է գլխավոր քարտուղար հաստիքը, կամ ուրիշ կուսակցություններում նախագահ են կոչվում, մենք ընտրել ենք գլխավոր քարտուղար, դա նաև միջազգային կոլեգաների շփումների ժամանակ ավելի ընկալելի հասկանալի է դառնում։ Այո, պարոն գեներալ, լսում ենք ձեզ։ Ես առաջարկում եմ այդ պատասխանատու պաշտոնին համահայկական ճակատ որպես գլխավոր քարտուղար ճակատության ընտրել Շահինյանին։ Պետք է լիազորենք կուսակցության առաջնորդի և քաղաքական խորհրդի անունից մեր իրավաբանական խմբին, որպեսզի պետական գրանցման ներկայացնի մեր կուսակցությանը։ Այդ գործընթացը իրականացնել իրավաբան Արմեն Դավթյանի փաստաբանական խումբը։ Ընթացքում մենք կձևավորենք նաև հանձնաժողովներ, դա արդեն կքննարկի առաջնորդը և քաղաքական խորհուրդը, երիտասարդության, գյուղատնտեսության, առողջապահության, կրթության և գիտության, մենք տարբեր հանձնաժողովներ ենք ձևավորելու, որտեղ իրական մեր ծրագիրն ենք ներկայացնելու այդ հանձնաժողովների միջոցով, քանզի փոփոխությունները շատ մեծ են լինելու համահայկական ճակատ կուսակցության կողմից, որը առաջիկայում կգա։ Եվ ձեր ցույցությամբ, պարոն գեներալ, ուզում եմ խոսք ասել և շնորհակալության և մեր պատվիրակներին։ Համահայկական ճակատ կուսակցության հիմնադիր համագումար իր պատվիրակներ, Քարգաժան Նուրեր։ Երբ երիտասարդ էի և հետաքրքրվում էի քաղաքականությամբ, շատ շատերը մեր ղեկավարներից, երբ լրագրողները հարց էին տալիս, ի՞նչ գիրք է ձեր սեղանին դրված, իրենք մեջ բերում էին Մաքիավելիի Իրավաբանը։ Մենք երևի այդ ժամանակ ուրախանում էինք, ասում էինք, դե Իրավաբանը Մաքիավելի լավ է, որ մեր ղեկավարները այսպես գրականություն են կապում, ուսումնասիրում, բայց ստացվեց, որ իրենք իրական իրականել էին իրենց ընտրած ժողովրդի գլխին, պետության, այլ ոչ թե
իրական ղեկավարներին, որպեսզի ստեղծեին արժանապատիվ ուժեղ բարեկեցիկ անվտանգային բարձիկներ ունեցող Հայաստան։ Չէ, մենք փորձեցինք գալ դիճապան և ոչնչացրեց մեր ճնտեսությունը։ Իմ սեղանի գիրքը դա Սուրբ գիրքն է, Աստվածաշունչը։ Այսօր օրս սկսել եմ, այցելել եմ հորս, Լուսահոգի հորս Շիրիմի, ուժեմ խնդրել, ոսել եմ որդուս հետ, պատմել եմ, որ մենք անելիքներ ունենք, մենք պետք է միասին հայերով ստեղծենք անվտանգային և բարեկեցիկ Հայաստան, կրթության և գիտության Հայաստան, առողջապահության Հայաստան, Հայաստան, որտեղ հայերը վերադառնալու են ապրելու։ Մի քանի դիտարկում շատ ժամանակ չեմ խլելու ձեզանից, չորս կետ են հանրադառնալու, առաջինը խոսեմ ազգային գաղափարախոսությունից։ Իդե, այդ նույն տիրական կարդացող մեր պարսագույն ղեկավարները ասում էին, որ ազգային գաղափարախոսությունը դարկերծ կատիգորիա է։ Հարգաժան համախոներ, սիրելի բարեկամներ, քանի որ յուրաքանչյուր նախաձեռնության հիմքը գաղափարն է, և մենք հայերս առանց գաղափարի հերթական անգամ կարող ենք նմանվել Չարենցի նկարագրած դեպի սրբազան լեռնի բերընթացող միայնակ ու հուսահար գայլի, հետևաբար խոսքս ուզում եմ սկսել մեր անելիքների առանցքային հնարանից, ազգային գաղափարախոսությունից։ Մեզանում ցավոք ինչպես երեք և առավել մեծապես այսօր շատ են վիճարկում ազգային գաղափարախոսություն ունենալու անհրաժեշտությունը։ Այդպես մտածող մարդկանց կարծիքով ազգային գաղափարը իբր ոչ թե առաջընթացի, այլ դիտադիմության նշան է, իբր խանգարող կարծրատիպ է, որը մեզ զրկում է աշխարհի մասը լինելու հնարավորությունից։ Հենվելով համաշխարհային փորձի վրա այդ փարիսեցիներին ասենք, ազգային գաղափարախոսությունը ազգի ինքնության հայելին է և առաջընթացի ձերագումին պայմանը։ Իրականում քաղաքական, տնտեսական և մշակութային հաջողությունների կարող է հասնել միայն այն ազգը, որը ունի նյութական վարիքներից շատ ավելի բարձր ու շատ ավելի կարևոր արժեքներ, հաստատված հայերի ընտանիք։ Ազգային գաղափարը հարստված է նախև առաջ ազգային հիշողության վրա։ Այստեղ չեմ կարող չհիշել Հրանտ Մարտիրոսյանի հանճարեղ դիտարկումը։ Մարդ ու անասուն իրավիճ ժողվում է հիշողությամբ։ Հիշողությունը դրած է անասունի ու մարդ ու արանքում։ Հիշողության մեջ ես ուրեմն վառվում ես, մարդ ես, հաշիվներ ունես, անհանգիստ ես, և հիշողության մեջ չես, հրեն բաց դաշտում կողն առածում է առած հիշողությունների, իսկ հորդին երեկ է մոտ։ Ազգային գաղափարը ձևակերպում է տվյալ ազգի գլխավոր բարոյական հոգևոր ուղեմիշները, որոնք ըստ իս ներազգային համերաշխությունն է։ Սերը հայրենիքի ու բոլոր նվիրական արժեքների նկատմամբ մեր ունեցած նյութական և հոգևոր ժառանգության պահպանումն ու փոխանցումը սերունդներին։ Ազգային գաղափարախոսությունը մեր հոգու աշխտն է, առանց որի չեն կարող ճշգրիտ տեսնել, ճանաչել ու գնահատել մեր բարեկամների ու չարակամների։ Չեն կարող դեմնել կենցաղային անցողին շահերի բեռը և դուրս գալ արդյունավետ գործունեության դեմ։ Հանգաղափարը գոյակերպ ամրաստում ու ամրտող է դարձնում մեր ջանքերը։ Ուստի ազգային գաղափարախոսության հստակ ձևակերպման մենք պատնեշ կարող ենք դնել նահանգների ու պարտությունների առջև, որի լավագույն օրինակը 1988-ի
համազգային զարգոնքն է ու հետագա փառահեղ հաղթանակը արցախյան առաջին ազատամարտում։ Այդ մեծ համազգային նվաճումը հուշում է, որ մենք անհապաղ պետք է վեր կնենք իրադարձությունների հետևից քաշ գալու կործանարար մարկակցից և ոգեղեն համընդհանուր կամքով ու հաշվենկած առասրտության դիմակային առկա և վերահասկությանքներին ու փորձություններին։ Մենք ոչ թե պետք է ցույց անտարբերությամբ ապավինենք աշխարհի հզորների ողորմածությանը, այլ վերահսկայական հստակ քայլերով դառնանք այնպիսի գործով, որի հետ ուզենք թե չուզենք հաշվի նստել մեր տարածված շրջանի բախտը որոշել գործով համաշխարհային կենտրոնները։ Մենք պետք է շուտապնի դադարեցնենք երախտամոռության ցույցերը մեր բարեկամների հանդեպ և ընկերական մարդկային կեցվածքով վերագրտենք նրանց հետ մեր երբեմնի երկպայրական համագործակցության ավանդույթը։ Այսպիսով մենք մերժում ենք մեր ժողովրդի ներկայիս սպառողական ու անգաղափար ընթացքը և ոգեկոչում ենք ծառայել առաքելություն այս բարդ ու հարաբերական աշխարհում։ Մի առակ են պատմելու, ինչպես են մթնում այսօր մարդկանց ուղևները։ Հավաքվում են քոչվոր գլոբալիստները, ովքեր այսօր են Հայաստանի իշխանությունը, և մեղուին ասում են, մեղու, դու շատ ես չարչարում, ախար միակ քո մարմին են նարին, չափեր են նարին, քո արած գործ են նարին, ու հետո թևեր է դնային, այդ փոքրիկ թևերը դու էլ քան գործ ոնց ես արում, արի դու մի արա այդ գործը, մենք քեզ կասենք դու ոնց ապրես, հիմա մեզ են դրան տանում ու ուսում են մեզ կտրել մեր հիշողությունից, մեր ավանդույթներից, մեր տանիքների, մեր մեծերի դրած տրադիչաներից և ասում են դու սխալ եք ապրում, մենք ձեզ կասենք, թե ինչպես է պետք ապրել, վաղմի զգացեք, որ ձեր տղան ուզում է իր սեռական նույնատիպի հետ ամուսնանը, նորմալ է, ինչ է եղել, սրան են տանում, մենք նրան պատրաստենք և թույլ չենք տանում։ Հայաստան Սփյուռք, ծիրելի բարեկամներ, ցավոք տասնամյակի շարունակ մենք Սփյուռքի մասին խոսում ենք այնպես ասես գործում ենք մի կտուպովի հետ, որը պարտավոր է անել մեր սնել մեր ցանկաց երակներ։ Սա մեր գործունյա ճանասել ու բանիմաց ազգին վայր մտածողություն չէ։ Մենք պետք է դեր նետենք այս մտայնությունը և հիմնավորապես առողջացնենք Հայաստան Սփյուռք հարաբերությունները։ Դրա համար պետք է գիտակցենք, որ Սփյուռքը գլխավորապես մեր ժողովրդի պատու հասած մեծագույն աղետի հայոց ցեղասպանության հետևանքն է և կարիք ունի նրբանկատ ու հավասարակշռված վերաբերմունքի։ Բոլորին է հայտի, որ աշխարհասփյուռք մեր հայրենակիցների երազանքներ մասնակիցը լինել հայրենիքի վերաշինման ու զարգացմանը։ Այս հարցում մենք պետք է ողջամիտ լինենք և օգնություններ ստանալու սպասումները փոխարինենք գործնական կամ ավելի ճիշտ գործարար համագործակցությունը, որտեղ մեր Սփյուռքը հայ հայրենակիցները իրենց հայրենասիրական լավագույն մղումները կկարողանան զուգակցել իրենց բիզնես շարերի հետ։ Միայն այդ դեպքում ենք կարող ենք օգտագործել այն վիթխարի ներուժը, որը կոչվում է հայրենիք Սփյուռք միասնություն։ Այս թեմայի շուրջ խոսելիս չեմ կարող մի բան չասել, որ ինքնուրույն մենք պետք է բացահայտենք այդ բոլոր կառավարիչներին ու զանազան, որոնք զանազան թույլտվություններ տալու իրավասություններ ունեցող շինովնիկներին, որոնք փորձ են անձնական շահ պորզել մեր հայրենակիցների հայրենանվեր գործունեությունից։ Մի առակել եմ ուզում պատմել ծառի մասին։ Ծառը օգնում է անընդհատ արմատների կարճած լինելուց։ Եվ օրերից մի օր որոշում է, ասում է, դե հերիք եղավ, գոլ եղավ, ես էլ եմ մարդ, տակը ննջեցյալներս են, պապերս են, տատերս են, հետո արմատներս են, ծնողներս են, ես էլ եմ մարդ, վեր կենամ գնամ նորմալ արևմուտք, Եվրոպա, փող են տալիս, պահում են, գնում ա մեր ծառը, գնում ա տեսնում ա
ինչ որ ինքը պատկերացնում էր, ինքը ինչ որ ինքը մտածում էր, բոլորովին այդպես չէ։ Ինքը ինչ որ մի սիմվոլի փոքրիկ գումար ուղղակի ամիսը երկու անգամ կարա իր տանիքի հետ գնա ինչ որ խաղացրա, երեխան խաղա, պահպաղա պիցաուտը, վերադառնան տուն, կտրված լինելով իր արմատներից, իր հանգուցյալներից։ Եվ հետո երբ որ տեսնում են այս ծառը մի տանի չի, կտրատում են այս ծառը ու գցում են բուխարիկը ու արում են։ Մեր տունը Հայաստանն է, մենք պետք է մնանք մեր հանգուցյալների, մեր ծնողների, մեր հայրենիքի, մեր ստարնաների կողքին։ Մշակույթ, մշակույթի մասին սիրելի բարեկամ, ժամանակն է վերջապես գիտակցելու, որ մշակույթը լավային ու տարօրինակ հասկացություն է։ Մշակույթը ոչ միայն արվեստը, այլ տնտեսությունը, քաղաքականությունը, կենցաղը, բարոյական արժեհամակարգը, մարդկային խմբերի համակեցության վարկակցային նորմերը, եւ այդ ամենը պահանջում է նույնչափ հոգատար վերաբերմունք, ոչնչափ վերականությունը, կերպարվեստը, երաժշտությունը, պարարվեստը, ճարտարապետությունն ու բոլոր հոգեոր մշակութային բովանդակություն ունեցող արժեքները։ Այդ դեպքում որը պետք է լինի պետության անձնավորությունը և պատասխանատվությունը մշակույթի բնագավառում։ Ըստ իս մշակութային կյանքի պետական խթանումը պետք է ունենա երկու ուղղություն։ Նախ եղած արժեքների պահպանում, մյուսը ուսանելի նորարարական ստեղծագործական որոնումների խթանում։ Այս խնդիրների լուսման բանալին հենց իր պետության որպես մշակութային որակ ունեցող ինստիտուտի կայացումն է։ Ազգային մշակույթ և համամարտկային մշակութային արժեքներ կարող է սերմանել այն պետությունը, այն իշխանությունը, որը կրող է այդ ամենի հարց։ Իսկ ինչպես հասնել այդ երանելի տարբերակին։ Կարծում եմ պատասխանը մեկն է, օրենսդրորեն պաշտպանել և զարգացման իրավական երաշխիքներ ապահովել մշակութային զարգացման համար, որպեսզի առավելագույնը զերծ կոնանք մշակութային կյանքի այս կամ այն կառավարչի սուբյեկտիվ պատկերացումներից ու որոշումներից։ Պետություն, օրենք։ Մի քանի նկատառումներ պետության և օրենքի մասին։ Բարեկամներս, ակնհայտ է, որ հանրությունը բաղկացած է անհատներից։ Անհատի մղումը անհատական շահն է, անհատական ճաշակը, կանոնի շեղվելու, օրենքը շրջանցելու մղումը։ Անհատի բնը հակված է ազատության, ցավոք հաճախ դուր տալով այն ամենաթողության և օրինախախտումների։ Անհատի համար ազգի համշահի, հայրենիքի և արդարության սկզբունքները կարևոր են այնքանով, որքանով համընկնում են իր անհատական ընկալումներին։ Հետևաբար անհատների հավաքականության ու միասնականության պետք է բերի այն ուժը, որի առաքելությունն անհատական եսասիրության զսպումն է, նրան ընդհանուրի շահին ծառայելու գիտակցման բերելը։ Դա պետությունն է, որը նրա համար է, որ զսպի անհատի ախորժակն, այնպես, ինչպես բազում դարեր առաջ Արտաշես բարեպաշտ արքան է սահմանակարել դնում ագահ իշխանավորների նկատումների առջև։ Պետությունն է պարտավոր հանրության մեջ ստերմանել միասին ապրելու և գործելու ձգտումը, և որ պակաս կարևոր չի ապացուցելու դրա օգտագործմունքը, նաև անհատի անձնական շահի համար։ Ուժեղ պետությունը անվտանգ ու բարգավաճ հասարակության եզակի ու բացառիկ առաջնորդիչ գործոնն է։ Ուստի պետական շինարարության գործի լցված անձիկ նախ և առաջ իրենց անձնական օրինակով պետք է հույսի ջահելու առեն մեր հուսահատված ու ընկճված քաղաքացիների սրտերում։ Հպաշխարանք։ Հպաշխարանքի մասին մեր քրիստոնյա ժողովուրդ ենք, այի առաքելական սուրբ եկեղեցու վարդապետության հետևորդներ։ Ուստի մեր երազած հայրենիքը մեր ըստին կառուցելու համար մենք պարտավոր ենք հպաշխարել, այսինքն խոստովանենք մեր մեղքերը, գիտակցենք մեր թերությունն ու բարձրությունները։ Դա ոչ թե կթուլացնի, այլ անկանք ուժեղացնի մեզ բոլորիս, որ այլևս ստիպված չենք լինի ակնկալելու կամ ոմանց դեպքում մուրալու ժողովրդի վստահությունը։ Որքան են դժգոհ հենց մեր ժողովրդի ներկայիս փոքրիկ պասիվ ու կրավորական կեցվածքից, միևնույն է, սա այն ազգն է, որի զավակները, եթե պետք լինի, նորից կկանգնեն ամեն արհավիքի դեմ,
Նորից կպաշտպանեն իրենց մայր հայրենին։ Բարձրեն ազնվականության ու հաղթանակի դրոշը, ուստի նրանց առջև բաց ճակատ ու ազնի լինելու համար, առանց վարանելու, առանց երկմտելու, պետք է խոստովանենք մեր սխալները։ Մեր հայրենիքն այս շփոթ ու մոլոր վիճակում է։ Եկեք միասին վերադարձնենք նրան իրեն արժանի բարձունքը։ Դրա համար պետք է ոչ միայն հայրենասեր լինել, այլև հայրենաճանաչ ու հայրենատեր։ Խոսքս ուզում եմ ավարտել Նժդեհի հավերժական պատգամով։ Իմ հոգին զույգ հետարան ունի Աստված և հայրենիք։ Նա ով ընտրում է Աստծուն գոյությունը, ընդունում է նաև իր պարտականությունը հանդեպ գերագույն իրականության։ Ազգ, հայրենիք, պետություն։ Երթվում եմ, ծառայելու եմ իմ հայրենիքի և իմ ազգի, հայ ազգի անվտանգության և բարեկեցության համար անմնացոր մինչև իմ կյանքի վերջին պահը։ Հարցրես ու խաչին ու մեր բարեկեցին, հարկ արուծեցին հայոց հայրենին, հարկ Հայաստանին ու Արցախին, մենք գարուն ենք ու հարկտելու ենք, Աստված մեզ հետ է, սիրելի հայրենիք։ Հիլատրել
համագումարի աշխատանքները հայտարարել հարված, ձեզ ենք լսում։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին եւ հատուկ շնորհակալություն հայտնել ելույթ ունեցողներին եւ բոլոր բարի մաղթանքների համար։ Միևնույն ժամանակ, օգտվելով առիթից, ուզում եմ հենց ասվելուանից սկսենք աշխատանքը։ Դրա համար ունեմ մի կարճ առաջարկ, որպես մեր ուսանողության առաջին կայլը։ Մենք այստեղ բոլորս խոսեցինք մեր պետության շուրջ ծանրացած վտանգների, մեր պետության ներքին իրավիճակի մասին։ Մենք բոլորս միաձայն հաշվում ենք, որ պետության ղեկավարությունը պատասխանատվություն է կրում մեր բոլորի առջև այս իրավիճակների համար։ Բայց սաղոք սրտի գործող դատական համակարգը Հայաստանում ունակ չէ տալ գնահատական կոնկրետ երկրի ղեկավարի գործունեության։ Ուստի համագումարի քննարկման եմ դնում հայ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ ազգային հպարտության հանրային տրիբունալ ստեղծելու հարցը։ Տրիբունալը համարում եմ հայ ժողովրդի դարաճանի նկատմամբ արհամարանքի հրապարակային արտահայտման ձև։ Ես կոչ եմ անում ստեղծել տրիբունալ որպես ժամանակավոր հասարակական միավորում և ունենալ այդ տրիբունալի որպես բարձրագույն մարմին մեր հայ մեծերին։ Ուստի, առաջինը, առաջարկում եմ ընդունել համագումարին բանաձև հանրային տրիբունալ ստեղծելու նախաձեռնության վերաբերյալ և հանձնարարել ուսանողության գործադիր խորհրդին իրականացնել այս համաժողովրդական նախաձեռնությունը։ Հանձնարարել գործադիր խորհրդին մշակել գործունեության ծրագիր և հրապարակել ուսանողության էլեկտրոնային ռեսուրսների քննարկման համար, ինչպես նաև ապագա հանրային դատարանի կազմում առաջադրել համահայկական ճակատի ներկայացուցիչ և առաջարկել բոլոր գործող Հայաստանում ուսանողությունների, հասարակական կազմակերպությունների ներկայացնել իրենց ներկայացուցիչներին համահայկական այս ճակատ, համահայկական ճակատ ուսանողության այս առաջարկին։ Երրորդը, պատրաստել դիմում ուսանողության գործադուր խորհրդին հայ ժողովրդին հանրային տրիբունալի ստեղծման ուղղված այս համաժողովրդական ակցիայի կազմակերպման և անցկացման հարցում աջակցություն խնդրելով մեր Ռուսաստանի հայերին, մյուս երկրներում ապրող հայերին պայքարում։ Մեր երկրի դարավոր պատմության մեջ կան էջեր, որոնք պատմում են բարու ու չարի, բարքի և չարքի մասին, դավաճանության ու հպարտության, պատերազմի ու խաղաղության, ցեղասպանության ու բարեկամության մասին։ Բայց իմացումները դեռ չեն ստեղծել պատվաստում դավաճանությունից, որը կարող է անի ղեկավարությունը ժողովրդի համբեր։
1921 թվականի մարտի 15-ին Սողոմոն Թևիլյանը իրականացրեց Նեմիսիս գործողությունը և հնդագահարեց թիվ 1 մարտասպան Թալեա Փաշային։ Գերմանական դատարանը արդարացրել է ազգային հերոսին։ Ես նորից եմ գրկում, քանի որ մենք ունենք այս մարդու Քանի որ մենք ունենք հայ մարդու հետ գործ և խոսք դրում է հայի մասին, մենք դեմ ենք հայի արդարացրելուց։ Դրա համար մենք անպայման պետք է գտնենք պատժի ձևը, եթե մեր դարտական համակարգը ջուրը լցրած բերանները սուս նստած նայում են, թե ազգը ոնց է գործանում։ Նախաձեռնությունը նպատակ ունի, այսպես ասեմ, իմունիտետ ստեղծել հայության մեջ պետական դավաճանությունից և ամրապնդել ժողովրդի միասնությունը դարավոր ազգային ավանդույթի, ազգային հպարտության ավանդույթի շուրջ։ Շնորհակալություն։ Պարոն գեներալ, կներեք, դահլիճում է գտնվում նաև Ջևան Փաշայի տապալորդի քորը, Արտաշես Գևորգյանի քորը, Արմեն Գևորգյանը համեստ մի կամի այդը և այդպես ներդի շամբերում։ Շատ լավ, բոլորին քորից ողջունում եմ։ Հիմա անցնենք աշխատանքի։ Աստված մեզ բոլորիս պահապան, մեր երկրին հաջողություն և մենք ունենալու ենք ուժեղ Հայաստան, մենք ունենալու ենք հարուստ Հայաստան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն մեծարգող գեներալ, շնորհակալություն բոլոր պատվիրակներին և հյուրերին։